Տեխնիկական միջոց շտման խնդիր կար, ուզու տեխնիկական պատճառներով, եւս մեկ անգամ այն ներողություն խնդրում նախագծով նախագիծը ուսումնասիրելու համար։ Բայց ներկայանալու հանդակային հնարավոր է ինչ-որ բողոքանդակային խնդիրներ կա, որոնք ուզում են առաջ չեմ կարծում, ես չեմ կարող հեղինակի փոխարեն պատասխանել, բայց չեմ կարծում, չէ։ Դուք հակված եք, որ այն ամենին ամբողջ վեցի կկայանա արտահերթից, որ ընդհանրապես նաև կքննարկվեն այդ երեք ինդիվիդուալ կարծիքով վիճահարույց օրենսդրական նախաձեռնությունները։ Ես վստահ եմ ու չեմ բացառում, որ ընդդիմության մեր գործընկերները քննարկումների փուլում նաև միանան նախաձեռնությանը, որովհետև սա եւս մեկ շանս է եւ եւս մեկ հնարավորություն է կոորդինատների շտկման եւ քաղաքական, նաեւ ինչու ոչ քաղաքական դիրքորոշումների ճշտման մեր գործընկերների համար։ Պարոն Սիմոնյան, հստակ փաստարկներ են ներկայացվելու, թե պարզապես քաղաքական ելույթներ են այդ օրը լինելու։ Գիտեք ինչ, համ կլինեն հստակ փաստերներ, համ քաղաքական ելույթներ, վերջիվերջո ազգային ժողովը քաղաքական ամբիոն է, եւ ես կարծում եմ, որ քաղաքական բաղադրիչը ըստ իս ամենակարևոր եւ ամենածանրակշիռ բանն է, որ այսօր Հայաստանի Հանրապետությունում պետք է։ Հանդիմության ներկայացուցիչները, մասնավորապես լուսավոր Հայաստանից Անի Սամսոնյանը, կարծիք հայտնեց, որ նախագծի նպատակը մեկն է՝ լուծել Հրայր Թովմասյանի հարցերը։ Ինչպես կարծագանք եք։ Հայաստանի Հանրապետությունում, եթե Տիկին Սամսոնյանը եւ մեր մնացած գործընկերները տեղյակ չեն, ինչպես Հայաստանից դուրս գործում են քաղաքական առումով պարտիզանական խմբեր, որոնք ենթարկվում են հիմնականում Սերժ Սարգսյանի փեսա Միքայել Մինասյանին, ինչպես նաև Ռոբերտ Քոչարյանի աջակիցներին, ինչպես նաև Սերժ Սարգսյանի, այսպես ասած, բեկորային մնացորդներին։ Այդ բեկորները գործում են համ Հայաստանի Հանրապետության տարածքում պարտիզանական քաղաքական առումով, համ Հայաստանի Հանրապետությունից դուրս։ Եվ այդ բեկորները եւ այդ, այսպես ասած, փուճուրիկ խմբակները Հայաստանի Հանրապետության քաղաքացին մերժել է իրենց ղեկավարով հանդերձ եւ իրենց սպասում են նույնը։ Հին աշխարհը վերացել է եւ իրենք այդ հին աշխարհի հետ հայտնվելու են պատմության գրքի մեջ։ Հարցն այլ է, սա նպատակ ունի Հրայր Թովմասյանի հարցերը լուծելու, թե ոչ։ Սա նպատակ ունի, իհարկե, չի կարող։ Ուրեմն սա նպատակ ունի, Հայաստանի Հանրապետությունում առկա եւ բոլոր կողմերից փաստված դատական ճգնաժամը լուծում տա եւ ես ասել եմ, թող որևիցե մեկի մոտ կասկած չնի, որ այդ հարցը լուծվել է, ինչպես լուծվեց ազգային ժողովում եղած արկա խնդիրը Հայաստանի Հանրապետությունում։